Բարձր ջերմային ֆոնին զուգընթաց չեն դադարում ինտենսիվ տեղումները։ Հուլիսի 10-ին մարզերից գալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հյուսիս արևմտյան է, ամպրոպի ժամանակ կարող է լինել ուժգնացում մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 3 նիշ, այնուհետև նույնքան կբարձրանա։ Ծանոթանանք հուլիսի 10-ին սպասվող ջերմաստիճանին և այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 8-ից 13, ցերեկը 22-ից 26 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը տաք է դարձյալ 8-ից 13 աստիճան, ցերեկը 22-ից 26։ Կոտայքի նախալեռներում գիշերը 15-ից 17, ցերեկը 28-ից 30 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 8-ից 13, ցերեկային ժամերին 22-ից 26 աստիճան։ Լոռիում գիշերը կգրանցվի դարձյալ 8-ից 13, ցերեկային ժամերին 19-ից 22 աստիճան։ Տավուշում գիշերը 12-ից 17, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը 8-ից 13, ցերեկը 22-ից 26։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 16-ից 18, ցերեկը 29-ից 31 աստիճան։ Արարատում գիշերը 14-ից 19, ցերեկը 31-ից 33 աստիճան։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է 14-ից 19, ցերեկը 31-ից 33 աստիճան։ Վայոց ձորի լեռներում գիշերը 8-ից 13, ցերեկը 22-ից 26։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը 14-ից 19, ցերեկը 31-ից 33 աստիճան։ Սյունիքի հովիտներում գիշերը կգրանցվի 16-ից 21, ցերեկային ժամերին 26-ից 30 աստիճան։ Սյունիքի նախալեռներում գիշերը 10-ից 14, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Արցախում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը սպասվում է 16-ից 21 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 25-ից 29։ Արևածագ Ստեփանակերտում հուլիսի 10-ին կդիտվի 5:33, մայրամուտը 20:33 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:50 րոպե։ Մայրա քաղաքում երեկոյան ժամերին սպասվում է քամու ուժգնացում և կարճատև անձրև, գիշերը կգրանցվի 17-ից 19, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում հուլիսի 10-ին կդիտվի 5:41, մայրամուտը 20:33 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:52 րոպե։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ խաղաղ և անամպ երկինք։